Սփյուռքից Հայաստան վերադառնալն այսուհետև ավելի հեշտ կլինի։ Գործարկվել է հայրենադարձության և ինտեգրման կենտրոնը։ Կառույցի բացմանը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց. Հայրենադարձությունը ռազմավարական նշանակություն ունի և կառավարությունն ուզում է ավելի շատ հայրենիք վերադարձողների տեսնել։ Այս և նման քայլերով մենք պետք է համրապնդենք մեր քաղաքացիների, մեր ժողովրդի վստահությունը Հայաստանի Հանրապետության ապագայի նկատմամբ, այն արձանագրումով, որ այդ ապագան ոչ մեկ սկուտեղի վրա մեզ չի մատուցելու, դա մի գործ է, որը մենք պետք է անենք բոլորս միասին, յուրաքանչյուրս մեր տեղում։ Նորաբաց կենտրոնը հայրենադարձվել ցանկացողներին խորհրդատվություն և աջակցություն կմատուցի։ Մեկ խնդրի համար մի քանի պետական կառույց այցելելու անհրաժեշտություն չի լինի։ Բոլոր ծառայությունները կլինեն մեկ վայրում։ Հայաստան գալուց առաջ հայրենադարձը կկարողանա կապվել կենտրոնի հետ և լուծել բոլոր հարցերը։ Հիմնական գործընթացից հետո կենտրոնը ևս 6 ամիս կապ կպահի քաղաքացու հետ։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի խոսքով, չնայած մեր երկրի առջև ծառացած անվտանգային մարտահրավերներին, հայրենադարձների հոսքը չի դադարում։ Հանրապետության գործընթացում միջազգային հաջողված փորձը վկայում է, որ բացի պետական մասնակցությունից շատ կարևոր է Սփյուռքի շահագրգռվածությունը և մասնավոր կառույցների ներգրավումը, ինչի ականատեսենք այսօր։ Հայրենադարձության և ինտեգրման կենտրոնում բացի խորհրդատվությունից Սփյուռքից վերադարձած մեր հայրենակիցներին կմատուցվեն նաև հայերենի և բիզնեսի անվճար դասընթացներ։